Ժողովուրդ ջան, բարև ձեզ։ Ես Մարգարյան Յուրին եմ, Միքայելի տղան։ Հենց նոր, մոտավորապես 10-ից 15 րոպե առաջ, իմ հորը ձերբակալեցին, եկան մեր տուն սպեցնազով, գրաժդանսկի շորերով եւ սովորական ոստիկաններ, մոտավորապես մի 15-ից 20 հոգի մարդ, առանց որևիցե բացատրելով, բայց կալանքի թուղթ ներկայացնելով, բայց բռնի ենթարկեցին, չթողեցին կամավոր դուրս գա, դա կատարվեց, հենց տան դիմաց կատարվեց, այդ վաղ քուրս գալիս էր տուն, քրոջս աչքի դիմաց, տատիկիս աչքի դիմաց, իմ աչքի դիմաց, ուղղակի վերցրեցին, տարան փաստաբանի ներկայությամբ, փաստաբանը ուզեցավ հարցնի որտեղ են տանում, ոչ մի բան չպատասխանեցին եւ տարան իմ հորը անհայտ ուղղությամբ, անհասկանալի է ինչ է կատարվելու, ոնց է լինելու, ոչ մի մեկնաբանություն, մասը ու Եթե հնարավոր է մարդու իրավունքների պաշտպանը թող արձագանքի։ Մարդու իրավունքների պաշտպանը, եթե կարող է, թող արձագանքի, որտեվ իրավիճակը ճիշտն ասած իմ համար անհասկանալի է։ Չգիտենք ինչ պետք է անել։ Այսքանը ժողովուրդ ջան, շնորհակալություն։